Բարև ձեզ։ Եթե մենք գրում ենք մի հատ մեծ պրոյեկտ, որտեղ որ կա հարյուրավոր, եթե ոչ հազարավոր տողեր JavaScript-ի, այդ ամենը դնել մի հատ մեծ JavaScript ֆայլի մեջ բավականին անհարմար է։ Մանավանդ եթե մենք աշխատում ենք ուրիշ ինժեներների հետ։ Ավելի տրամաբանական է, որ այդ կոդը մենք բաժանենք տարբեր ֆայլերի մեջ, որոնք ոնք մենք նաև կարող ենք դնենք առանձին պապկաների կամ directory-ների մեջ, հա, սիրուն դասավորենք, որպեսզի ավելի հեշտ լինի այդքան կոդի հետ աշխատել։ Հիմա JavaScript-ում ինչպես դա կարելի է անել։ Օգտագործել մոդուլներ։ Ուրեմն ամեն այդ առանձին ֆայլը կարելի է կոչել module։ Ինչպես դա կարելի է անել։ Ուրեմն նայեք, այս օրինակում ուրեմն ես ստեղծել եմ մի սովորական project, մի directory, որի մեջ դրել եմ index.html file եւ index.js file։ Index.html file-ը ունի standard HTML-ը, եւ ունի script tag, որը հղում է դեպի այդ index.js-ը, որ ես ստեղծել եմ։ Index.js-ը ընդհանրապես ասում է console.log hi, okay? Այս բանը շատ պարզ է։ Նենց որ եկեք սա աշխատացնենք, ես կօգտագործեմ live server-ը, եւ քանի որ մենք console-ում ենք դա գրում, դա միայն կարող եք տեսնել, եթե մենք բացենք dev tools-ը, ահա, խնդրեմ, բացեցի, եկեք մի հատ refresh անենք, ահա, խնդրեմ, գրել է hi, չէ՞։ Okay, այսքանը կարծում եմ պարզ է։ Հիմա որպեսի մենք ասենք ոնց որ browser-ին որ image.js is index.js-ը սովորական javascript file չէ, այլ module է, մենք պետք է անենք այսպես type module։ Հիմա ի՞նչ նկատի ունեմ module-ը, ինչով է տարբերվում module-ը սովորական javascript file-ից։ Դե մի քանի պատճառով, բայց ամենապարզ, ամենավառ օրինակը նա է, որ երբ որ որևէ javascript-ը module է, ինքը աշխատում է strict mode-ում, okay? Եթե հիշում եք, սովորական, երբ որ JavaScript ենք գրում, մենք կարող ենք որոշել կամ գրենք use strict mode text-ը դնենք վերև, որ նշանակում է կոդը կաշխատի strict mode-ում մեջ, կամ եթե չենք դնում, չէր աշխատում strict mode-ի մեջ։ Բայց module-ները միշտ strict mode-ում են աշխատում, okay? Դա օրինակ է, որ նշանակում է, որ մեր կոդը աշխատում է մի քիչ ուրիշ ձևով։ Հետևաբար մենք պետք է ասենք browser-ին, որ այս ֆայլը module-ը և օգտագործելու է ուրիշ module-ներին, ուրիշ file-երին։ Okay, հիմա ինչպես կարելի է ստեղծել մի հատ ուրիշ file եւ իրեն իր մեջի ինֆորմացիան օգտագործել ստեղ։ Նայեք։ Ուրեմն ստեղծում եք մի հատ նոր file, օրինակ hello.js, այսպես, եւ եկեք այստեղ ստեղծենք մի հատ ֆունկցիա, function say hi, օրինակ։ Որը թողանի console.log hello armenia, օրինակ sense բան, հա՞։ Հիմա ինչպես կարող ենք անենք, որպեսզի այս ֆունկցիան հասանելի լինի այս ֆայլից դուրս։ Որպեսզի նա հասանելի լինի, մենք պետք է իրեն export անենք։ Ոնց ենք անում դա։ Գրում ենք ստեղ export։ Այդքան բան, շատ բարձ։ Հիմա index.js-ում, որպեսզի օգտագործենք մենք այս ֆունկցիան, մենք անում ենք հետևյալը։ Նայեք։ Ասում ենք import, այսինքն քաշում ենք, բացում ենք այն խուճուճ փակագծերը եւ իր մեջ գրում ենք անունը այն բանի, որը մենք ուզում ենք քաշենք։ Դե այս պահին մենք ուզում ենք say hi ֆունկցիան, չէ՞։ Նենց որ գրում ենք say hi, շատ բարձ։ Հետո գրում ենք from, որտեղից, եւ ճակերտների մեջ գրում ենք ճանապարհը դեպի այն ֆայլը, որի մեջ say hi-ը գտնվում է։ Դե ճանապարհը կամ path-ը դա կարող է լինի sense hello.js, չէ՞։ Մենք միջազգստեղ նաև կարող ենք անենք get/hello.js, get նշանակում է սկսում ենք հիմիկվա պապկայից կամ հիմիկվա directory-ից, եւ հետո գնում ենք hello.js, եւ այդ ֆայլը քաշում ենք, եւ այդ ֆայլի մեջից մենք քաշում ենք say hi ֆունկցիան։ Այդքան բան։ Հիմա այդ say hi ֆունկցիան մենք կարող ենք օգտագործենք, օրինակ իրեն կարող ենք կանչենք։ Այդքան բան։ Save ենք անում, եւ ահա խնդրեմ, ստեղ գրում է hello armenia։ Էլի եմ նշում։ Ունենք index.html, որին մենք ունենք script tag, որը հղում է դեպի մեր index.js file-ը։ Մենք browser-ին ասում ենք, browser ջան, սա սովորական JavaScript file չէ, սա module է։ Դες որի հարգի այդ paste-ը աշխատացրի իրեն use strict mode-ում, հա։ Եվ եթե ինքը որևէ բան import անի, խնդրում եմ գնա եւ այդ file-ն է քաշի, որպեսզի նա կարողանա իր մեջի ինֆորմացիան օգտագործի, okay։ Դա էս է, հետո մենք մտնում ենք index.js-ի մեջ, որը ասում է import, ասում է մենք ուզում ենք այս մասնիկը այս ֆայլի մեջի, okay։ Այսինքն browser-ը երբ որ այս JavaScript-ը կարդում է, ասում է, ահա, okay, ես այս ֆայլը պետք է նախ եւ առաջ քաշեմ,
քաշում է, եւ հետո իր մեջից քաշում են դուրս say hi ֆունկցիան, որին մենք հիմա կարող ենք օգտագործենք, okay? Հիմա բացի ֆունկցիայից մենք կարող ենք ցանկացած ուրիշ բան export անենք, օրինակ կարող ենք մի հատ constant export անենք, ինչպես ստեղծենք constant, այ const, չգիտեմ, pi, օրինակ, թող լինի 3.14, չէ՞։ Սա մենք կարող ենք export անենք, export, այդքան բան։ Հիմա Yet s pi-ը հասանելի է ստեղից։ Մենք կարող ենք ասենք հիմա ստորակ այդ pi։ Հիմա մենք ունենք եւ say hi-ը, եւ pi-ը։ Օրինակ եկեք console.log անենք pi-ին։ Pi-ի արժեքը։ Խնդրեմ, հիմա say hi-ը գրեց hello Armenia, եւ pi-ը դա 3.14-ը, չէ՞։ 3.14։ Okay, շատ լավ։ Էլ ինչ կարող ենք export անենք։ Դե էլի ցանկացած բան, մենք կարող ենք export անենք class dog, որը թող ունենա մի հատ woof ֆունկցիա, որը թող console.log անի woof woof։ Սա նույնպես մենք կարող ենք import անենք մյուս կողմից, այսինքն ստեղ գրենք dog իր անունը, չէ՞, եւ ստեղ հիմա կարող ենք ասենք new dog, օրինակ, չէ՞, const d, եւ հետո ասենք d.woof։ Եվ ահա, խնդրեմ, հիմա սա արեց hello armenian, սա pi-ը 3.14 է, եւ ստեղծեց, ուրեմն այս class-ը օգտագործելով ստեղծեց ինք մի նոր շունիկ, շունիկի object, որը ունի woof ֆունկցիան, որը երբ որ կանչեցինք, ստացանք woof woof։ Okay, հետաքրքիր է։ Այսինքն մենք ստեղից կարող ենք տարբեր մասնիկներ export անենք։ Հիմա, ինչի է պարտադում մեզ, որպեսզի մենք նշենք ինչ ենք ուզում export անենք, որովհետև կարող է ուրիշ ֆունկցիաներ ստեղ լինեն, որ մենք չենք ուզում export անենք, որը ներքին մեր կուխնյան է, հա։ Այսինքն պատկերացրեք, մենք ունենք մի հատ փոփոխական, օրինակ let a, որը թող լինի 3, որը ինչ որ օգտագործում ենք ինչ որ մեր գործողության մեջ, բայց մենք չենք ուզում, որ իրենից դուրս այդ փոփոխականը հասանելի լինի։ Okay, ուրեմն իրան ընդհանրապես export չենք անում, բայց այն ինչ որ մենք ուզում ենք, որ դրսից երևա մեր API-ը, application programming interface-ը, հա, որի միջոցով կարելի է խոսալ դրսից դեպի այս ֆայլի ներքին կուխնյայի հետ, այ դա մենք export ենք անում, okay, որպեսզի նա հասանելի լինի իրենից դուրս։ Հիմա, այլ ինչպես կարելի է export անել։ Դե մի վարիանտ է, էլի եմ ասում, ուղղակի կողքը դնել export։ Այդքանը պարզ է։ Էլի վարիանտ կա, նայեք ստեղ, եկեք էս ամենը հանենք։ Նայեք ոնց կարող ենք անենք։ Մենք տակը կարող ենք գնանք export, բացենք եւ փակենք այդ խուճուճ փակագծերը, եւ իր մեջ նշենք այն ամեն ինչը, որ մենք ուզում ենք export անենք։ Այսինքն ուզում ենք export անենք say hi-ը, ուզում ենք export անենք pi-ը, եւ ուզում ենք export անենք շունիկին, dog class-ը, չէ՞։ Այդքան բան։ Save ենք անում եւ նույնպես այս ամենը հասանելի այստեղ եւ իհարկե ամենը աշխատում է, okay։ Էլ ինչ կարող ենք անենք։ Next step։ Ուրեմն ստեղ մենք նաև կարող ենք ասենք export default, okay։ Եվ ինչու էլի ինչ որ մի բան։ Եկեք export անենք մի հատ function foo, որը թող անի console.log foo, ինչ որ ասես մի բան, կարևոր չի։ Okay, սա ինչ է։ Ուրեմն նայեք, երբ որ մենք գանք ստեղ, եկեք այս ամենը ջնջենք, այս բանին։ Մենք կարող ենք ասենք import, հետո ստեղ դնենք որևէ անուն, կապ չունի, եկեք գրենք հոպար։ Այս հոպարի արժեքը ի՞նչ է։ Հոպարը կընդունի այն արժեքը, որը export է արած այս ֆայլից որպես default։ Okay։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս պարագայում IIS ֆունկցիան կգնա եւ կմտնի հոպարի մեջ։ Այսինքն հիմա մենք կարող ենք կանչենք հոպար հոպարին, որը իհարկե ընդունել է այդ ֆունկցիայի արժեքը, եւ ահա ստանում ենք foo։ Հիմա մենք նաեւ կարող ենք, հիմա SL ենք export արել, default-ն ենք export արել, չէ՞։ Ինչպես կարող ենք ստանանք եւ default-ը, եւ այս մնացածը։ Այսպես, նայեք։ Հոպարը գրեցինք, չէ՞։ Ստորակետ, բացում ենք փակագիծ, այդ խուճիչ փակագծերը, եւ նշում ենք այն, ինչ որ մենք ուզում ենք, ասենք թե say hi ֆունկցիան ենք ուզում, չէ՞։ Այդքան բան։ Հիմա այս սա ընդունել է default արժեքը, այսինքն այս սա, իսկ say hi-ը ընդունել է say hi-ն, որը այս ֆունկցիան է, չէ՞։ Okay, հիմա իրենց կարող ենք օգտագործենք, օրինակ hopper-ին կարող ենք կանչենք եւ say hi կարող ենք կանչենք։ Խնդրեմ, foo եւ hello armenia, okay։ Okay, ուրեմն մենք գիտենք ինչպես կարելի է ուրեմն ստեղծել
առանձին module, ինչպես կարելի է export անել կամ նենց անել, որպեսի իր ներքին ինչ-որ մասնիկները հասանելի լինեն այդ file-ից դուրս, export անելով, կարող ենք export անենք կամ միանգամից հենց կողքը գրելով export, կամ ստեղծել ամեն ինչ, ինչ-որ մենք ուզում ենք, հետո ուղղակի առանձին գրել export և նշել այդ ամենը, որ մենք ուզում ենք export անենք, մենք նաև կարող ենք export անենք այսպես ասած default արժեք, որը իհարկե հասանելի է այստեղ, որպեսի եթե ուղղակի ինչ-որ անուն գրենք, դա կընդունի default-ի արժեքը, եթե այն խուճուճ բաների մեջ տնենք, փակագծերի մեջ տնենք, այդ ժամանակ արդեն անուններ ենք նշում եւ այդ արժեքները մենք կստանանք, եթե իհարկե իրենք export արած են։ Ուրեմն նայեք, ստեղ եկեք dog-ին export չանենք։ Եթե մենք հիմա փորձենք dog-ին ստեղից վերցնել, save անեմ։ Տեսակ, error տալիս, ասում է հոպ, dog-ը export արած չի, դու իրանք չունես իրեն կարդալու, okay։ Նենց որ մենք միայն կարող ենք կարդանք ստեղից և իհարկե որպես default արժեք, այն նա ինչ-որ export արած է, որպես default, օրինակ եթե default չանենք, եկեք հոպարին պահենք, սա կաշխատի, չէ, եկեք default-ը ջնջենք, այս default export-ը ջնջենք, տեսակ, error է տալիս, որովհետև մենք փորձում ենք ստանալ default արժեքը եւ դնենք ստեղ, բայց default արժեք export արած չկա, հետեւաբար մենք ստանում ենք error, եթե իրեն հետ բերենք, ահա հիմա արդեն հարթ ամեն ինչ աշխատում է։ Եվս դետալ, պատկերացրեք մենք say hi անունով մի հատ ուրիշ local այս մեր կոդի մեջ մի հատ ուրիշ ֆունկցիա ունենք, օրինակ function say hi, որը ասում է ուրիշ բան, ինչ որ console.log Hello world. Ինչու՞ չէ։ Okay։ Հիմա եթե ես save անեմ, բնականաբար սա error է տալիս։ Ինչու՞, որտեղ ասում է, հո, դուք արդեն ոնց որ անուն նշել եք ստեղ, այն անունն է այն ֆունկցիայի, որը այս ֆայլի մեջ էր, հետո մի հատ է local, մի հատ ուրիշ անուն ունեք, եւ սա հակասում է իրեր։ Կամ երկրորդ տարբերակ, պատկերացրեք մենք ունենք երկու տարբեր module-ներ, բայց երկուսն էլ export են անում ֆունկցիա, որը ունի նույն անունը։ Այդ ժամանակ խնդիր է առաջանում, չէ՞, բա որը ինչու, եւ JavaScript-ը բնականաբար error է տալիս։ Նայեք ինչպես կարող, ինչ կարող ենք անենք։ Մենք կարող ենք ասենք say hi-ը ես ուզում եմ, բայց քանի որ say hi-ը արդեն ես ուրիշ ձևի օգտագործում եմ, ես ուզում եմ say hi-ը մտնի մի հատ ուրիշ անունի մեջ, օրինակ Պողոս, Պողոսի մեջ։ Save եմ անում։ Հիմա կաշխատի, հիմա ինչ է կատարվում։ Հիմա այս պարագայում դե ես ունեմ իմ local say hi ֆունկցիան, որը ասում է hello world, չէ՞, այդ նորմալ է։ Իսկ այն say hi ֆունկցիան, որը ես ստանում եմ hello.js-ից, այսինքն is ֆունկցիան, ես իրեն քաշում եմ, import անում եմ իրեն, բայց իրեն դնում եմ մի հատ ուրիշ, իրեն ոնց որ տալիս եմ մի հատ ուրիշ անուն այս ֆայլի մեջ, որը Պողոս է։ Հետևաբար հիմա is say hi ֆունկցիան մտնում է Պողոսի մեջ, այսինքն ես կարող եմ հիմա կանչեմ Պողոսին, Պողոս, մի ռոպե, ահա, սենց, Պողոս, և ահա, խնդրեմ, ես տանում եմ Hello Armenia, հիմա ես ունեմ մի հատ say hi, որ ասում է Hello World, դա սա է, և Պողոսը, որը իհարկե ընդունել է say hi ֆունկցիան, որը is ֆունկցիան է, որը export է արած այստեղ, հետևաբար նա հասանելի է, ես այ իրեն որ կանչում եմ, ստանում եմ Hello Armenia, okay։ Հուսով եմ ես քանը պարզ էր։ Հիմա մի հատ խնդիր կա ստեղ, նայեք, իրականում այո, ամեն ինչը սենց հարթ աշխատում է, ոչ մի խնդիր չկա, բայց ինչպես է սա աշխատում, երբ որ մենք ուրեմն ասում ենք, որ ուրեմն մենք օգտագործելու ենք module-ներ և browser-ին ասում ենք սրանք module են, type module, browser-ը ասում է okay, ինքը քաշում է այս ֆայլին, այս ֆայլին, հետո ուսումնասիրում է իրեն և ասում է, okay, իրեն պետք է այս hello.js ֆայլը, հետո գնում է, այդ hello.js-ին է քաշում, քաշում, ինչ նկատի ունեմ քաշում, դե հիշեք, որ սա կայք է, հետևաբար այս ամեն ինչը գտնվում է մի հատ ուրիշ կոմպյուտերի վրա, ինտերնետում, չէ, ինչ-որ web server-ի վրա, իսկ օգտագործողը այս ամեն ինչի օգտագործում է browser-ի մեջ, լրիվ ուրիշ կոմպյուտերի վրա, այսինքն, երբ որ նա գրում է ինչ-որ մի հասցե, այդ HTTP get-ը, ոնց որ այդ pathet-ը, այդ խնդրանքը, որ ես ուզում եմ ինչ-որ մի բան, գնում է հասնում է այդ web server-ին, այդ web server-ը հետ է ուղարկում այս index-ed HTML-ը, browser-ը սա կարդում է, ասում է մի ռոպե, հոպ, սրան այս HTML-ը պահանջում է այս file-ը, index.js file-ը,
նորից գնում է, խնդրում է index.js file-ը server-ից, որը այդ index.js-ի JavaScript-ն է ուղարկում։ Հետո իրեն է ուսումնասիրում։ Ասում է, հոպ, այս file-ը պահանջում է այս file-ին։ Գնում է նորից server եւ իրեն է բերում։ Հիմա պատկերացրեք, մենք ունենք մեծ ծրագիր։ Այսինքն մենք ունենք file-եր, որոնք որ պահանջում են ուրիշ file-եր, որոնք որ պահանջում են ուրիշ file-եր։ Այդ ամեն ինչը սենց հատ-հատ քաշելը բնականաբար կտևի potential բավական երկար ժամանակ, չէ՞, որը նշանակում է, որ մեր ծրագիրը, մեր application-ը բավականին երկար կտևի, միջև ինքը արտնանա եւ ինչ որ գործ անի։ Այսինքն մարդիկ, պատկերացեք, դուք մտնում եք facebook.com եւ պետք է, չգիտեմ, 8 վայրկյան սպասեք, միջև ինքը բոլոր այդ file-երը քաշի, հարյուրավոր, եթե ոչ հազարավոր file-երը քաշի, միջև ինքը աշխատի։ Բնականաբար դա օպտիմալ չէ։ Նենց որ արժի այս file-երը, այս module-ները նախորդ կպցնել իրար։ Ինչպես կարելի է այս module-ները նախորդ կպցնել իրար, եւ երբ որ մենք ուղարկում ենք web server-ը ուղարկում է browser-ին, ամիջապես բոլոր file-երը արդեն իրար կպցրած ուղարկի, ոչ թե հատ։ Next-ը։ Որպեսզի մենք այս module-ները կպցնենք իրար, մենք օգտագործենք մի հատ ծրագիր, որը կոչվում է webpack, okay? Webpack ծրագիրը օգտագործելու համար մենք նաեւ առաջ պետք է install անենք node.js ծրագիրը, որը իր հետ կքաշի npm ծրագիրը եւ npx ծրագիրը։ npx-ը npm-ը հնարավորություն է տալիս ինչ-որ պրոյեկտներ քաշել եւ իրենց օգտագործել։ npx-ը էլի պրոյեկտը քաշում է, բայց ամիջապես աշխատացնում է իրեն եւ ջնջում է։ Հետեւաբար install անել կամ հետո իրեն պահել, ջնջել եւ այլն մեզ պետք չի։ Դեթ ու մենք օգտագործենք npx ծրագիրը։ Որպեսզի օգտագործենք այս ամեն ինչը, մեզ պետք է command line interface, որը եթե Mac-ում եք կարելի օգտագործել terminal կամ git bash, եթե Windows-ի վրա եք, կամ դուք եթե Visual Studio Code-ը օգտագործում, ինքը իր մեջ ունի terminal։ Մենք կարող ենք գնանք view եւ բացենք այս terminal ծրագիրը։ Եվ ահա, ստեղ մենք ունենք մի հատ command line interface։ Okay, ուրեմն մենք օգտագործենք npx ծրագիրը, ուրեմն որպեսի մենք աշխատացնենք webpack ծրագիրը։ Okay, հիմա եթե մենք enter անենք, մենք ամիջապես տեսնում ենք, որ խնդիր կա։ Ասում է, հոպ, մի ոպե, մեզ պետք է մի հատ file, որպեսի, որը մեզ կասի, ինձ կասի, որ file-ն եք ուզում, որ ես, որ module-ն եք ուզում, որ ես compress անեմ, եւ հետո այդ որ compress անեմ, որտեղ գրեմ այդ նոր compress արած file-ը, հա, որ անունով, որտեղ, որ directory-ի մեջ։ Հենց այդ ամենը մենք իրեն պետք է ասենք։ Որպեսի դա ասենք, մենք ստեղծում ենք մի հատ նոր file, որը կկոչենք webpack.config.js։ Համբան։ Եվ իր մեջ դնում ենք հետևյալ կոդը։ Շարունակի copy paste արեք, եւ եկեք ուսումնասիրենք ինչ է իր մեջ կատարվում։ Path դա մեզ օգնում է, որպեսզի մենք որոշենք ճանապարհը, հա։ Ստեղ ասում ենք, որ entry, այսինքն որտեղից ենք մենք ուզում, որ ինքը սկսի compile compress-ացնել module-ները, այսինքն մեր ամբողջ ծրագիրը սկսում է index.js-ից, չէ՞, հետո index.js-ը ուզում է ինչ-որ file-երին, օրինակ hello, որը հետո կարող է ուզենա ուրիշ file-երին, հետո ուրիշ file-երին, բայց այդ ամեն ինչը ոնց որ սկիզբ ունի, չէ՞, այս այդ file-ն է, որը սկիզբն է, հա, այդ ծառի, եթե կարելի է այդպես պատկերացնել։ Output, թե որտեղ է ինքը այդ compress-ացրած այդ file-երը գրելու։ File name and file-ի անունը, որի մեջ նա կգրի, եւ path, դա path-ը and papkain, դեպի այն papkain, որի մեջ ինքը այդ նոր ստեղծած file-ը կդնի։ Այս underscore dir name-ը դա հիմիկվա path-ն է, path-ը ճանապարհը դեպի հիմիկվա papkai։ Այսինքն մենք ասում ենք հիմիկվա papkan, որը սա է, իր մեջ ստեղծի մի հատ ուրիշ papka, որը կոչվի dist, եւ իր մեջ դիր մի հատ file, որը կոչվում է main.js։ Այդ main.js-ի մեջ ինքը կդնի եւ hello.js-ը, եւ index.js-ը, եւ պոտենցիալ ցանկացած ուրիշ module, որը հղված է այդ մեր index.js-ից, հա։ Այսինքն index.js-ը հղում է ուրիշ file-ին, նրանք հղում են ուրիշ file-ին, ինքը այդ ամեն ինչը բերում, հավաքում է եւ կպցնում է մի հատ file-ի մեջ։ Դենց որ եկեք սա save անենք եւ ստեղ նորից կանչենք npx webpack։ Եվ ահա, խնդրեմ, ստեղծվում է մի հատ papka կամ մի հատ directory dist, որի մեջ կա ուղիղ մի հատ js file main։ Հիմա եթե իրեն բացենք, ինչպես տեսնում եք, ինքը մի քիչ sense խուճուճ է, բայց ինչ է սա արդյունքը, որ ինքը այդ ամենը վեցել է եւ կպսրել է իրար։ Այսինքն ինչ է ստացվում, որ հիմա մեր index.html-ից մենք կարող ենք մեր source-ը, նախ այս type module-ը հանենք,
source-ը փոխենք դեպի այդ JavaScript file-ը, այսինքն dist/main.js, չէ՞։ Եվ հիմա եթե սա save անենք, սա նույնպես աշխատում է, ինչպես տեսնում եք hello, hello world, hello Armenia, չէ՞, ամեն ինչ աշխատում է։ Բայց եթե մենք բացենք ուրեմն մեր network tab-ը, ուրեմն network tab-ը, հեսա, գեք սենց անենք, մի ոպե, մի չմեծ ացնեմ, եկեք միատ refresh անեմ, ահա, այս WSA այդ live reload-ի մասնիքն է, այս համասին մի մտացեք, ինքը նայեք ինչ է քաշում, ընդհանրեն է քաշում միատ index.html, որը մեզ index.html-ն է, չէ, և մի հատ էլ JavaScript file, ուղակի մի հատ, ինքը չի առանձին քաշում index.js-ը, հետո առանձին քաշում hello-ն, և պոտենցիալ առանձին քաշում լիքը ուրիշ module-ներ, այլ ընդհանրեն այս մի հատ module-ը, որի մեջ կա այդ ամեն ինչը կպցրած իրար, okay? Օրինակ ստեղ որտեղ էր, օրինակ hello world-ը սա է, տեսնում եք, այս ֆունկցիան say hi-ը ստեղ է, եւ այլն։ Այդքան բան, այսինքն ինչ է ստացվում, որ մենք կարող ենք մեր JavaScript կոդը բաժանենք առանձին ֆայլերի, իրար այն մասնիկները ամեն ֆայլի, որ մենք ուզում ենք այդ ֆայլից դուրս երևա, մենք export ենք անում, այն մասերը, որոնք որ մենք ուզում ենք քաշենք ուրիշ ֆայլից, մենք import ենք անում, հետո մենք աշխատացնում ենք webpack-ը, որպեսզի այդ ամենը կպցնի իրար, դարձնի մի հատ ֆայլ, որին մենք հղում ենք մեր index.html-ից, և ահա մեր ծրագիրը ցենց շատ լավ աշխատում է։ Հուսով եմ, այսքանը պարզ էր, հուսով եմ, հետաքրքիր էր, մենք շուտով կհանդիպենք առայժմ։